իշխանությունը նման կերպ այս օրը։ Որտեւ իրանք ոչ միայն պատերազմում են պարտվել, նրանք պարտվել են իրենք իրենց մոտ, իրենք իրենց հոգեբանորեն են պարտվել, իրենք իբրև մարդ են պարտվել, իրենք այլևս չունեն արժեքներ, որոնց համար պատրաստ լինեն գին վճարել, որոնց համար պատրաստ լինեն ճիգ թափել, պայքարել, իրանք վերջացել են։ Պարտությունը իրենց միս ու ոսկորի վրա է ազդել, իրանց ամբողջ էության վրա է ազդել։ Պատերազմում պարտվելը այդքան սարսափելի չի, եթե մարդը կարողանում է դիմանալ, մարդը կարողանում է դիմացկուն լինել, մարդը կարողանում է ոտքի կանգնել։ Իսկ եթե չի փորձում ոտքի կանգնել, դա նշանակում է ինքը անպետք է արդեն, պետք չի որևէ բանի։ Ես այդպես եմ կարծում։ Պարոն Մարգարյան, ՀՅԴ-ն լինելով այն հիմնական այսպես առաջ քաշող ուժերից մեկը մանավանդ Սփյուռքում, որ միշտ բարձրաձայնել է ցեղասպանության ճանաչման, պահանջատիրության հարցերը, երբևէ կպատկերացներ հենց այդ կուսակցությունը, կուսակցության ներկայացուցիչները, որ օրը կգա, որ այդ առաջնահերթությունը ճանաչման, պահանջատիրության կբերվի ներազգային մակարդակի, որ այսօր այդ հարցը կդրվի հենց Հայաստանի Հանրապետությունում։ Գիտեք, 110 ամյակ ենք մենք տոնում, 110 ամյակի ընթացքում գուցե ավելի քան 25 տարի, բացի վերջի 25 տարին, որ մենք անկախ պետականություն ենք ունեցել եւ պետությունը ինչ որ իմաստով հետամուտ եղել ցեղասպանության միջազգային ճանաչման, այդ պայքարը եղել է հիմնականում սփյուռքյան ազգային կուսակցությունների պայքար։ Երբեք չի եղել համընդհանուր պայքար։ Ես ցավով եմ ասում դա, որտեղ մեր պետականությունը այսպես ասած անկախ ազգային պետականություն չի եղել։ Գուցե հիմա էլ նույն վիճակի մեջ է։ Ես սա ողբերգություն չեմ համարում։ Համարում եմ, որ այստեղ էլ փոփոխություն տեղի կունենա։ Էլի կգա մեկ ժամանակ, որ ամբողջ ազգը մեկ մարդու պես հետամուտ կլինի հայկական ցեղասպանության միջազգային ճանաչման եւ իր իրավունքների վերականգնման։ Սա պահ է, ժամանակաշրջան է, փուլ է, մենք հանգրվան է, որ կանցնի, վատ երազի պես կանցնի։ Ես վստահ եմ, որ կգա նորից այն ժամանակը, որ մենք միասնաբար ոտքի կկանգնենք մեր իրավունքներին վերատիրանալու համար։ Ինչպես։ Ինչպես պայքարով, միասնականությամբ, ուրիշ ձև չկա։ Եթե դու ազգային նպատակներ ես հետապնդում, այդ ազգը միասնաբար պետք է կարողանա այդ նպատակը հետապնդի։ Այդ միասնականությունը կազմակերպվածության, կազմակերպությունը նշանակում, այդ կազմակերպությունը պետականությունն է։ Այսօրվա պետականությունը գուցե ատակ չի, կարող չի դա անելու, բայց վաղվա իշխանությունը անպայման դա կարող է։ Արդյոք այդ ժամանակ արդեն իսկ ուշ չի լինի։ Օրինակ Արցախի դեպքում Նիկոլ Փաշինյանն ասում էր նշաձողի իջեցումը կարող է փրկել, բայց նշաձողի իջեցումն էլ չփրկեց։ Այսօր հայոց ցեղասպանության ճանաչման հարցը միջազգային օրակարգից է դուրս բերվում, քանի որ այս իշխանությունները նշում են, որ իրենց օրակարգում միջազգային ճանաչման հարցը չկա։ Գիտեք, զիջումը երբեք չի կարող քաղաքականություն լինել։ Զիջումը, եթե շարունակական քաղաքականություն է լինում, վերջանում է ինքնասպանությամբ։ Երբ նշանաձող էին իջեցնում, մենք էլի դրան դեմ էինք։ Մենք նորից ասում ենք, որ սա ճիշտ ճանապարհ չի։ Ոչ թե որ մենք զիջումների ընդհանրապես կողմ չէինք։ Մենք ասում ենք զիջումները պետք է լինեն փոխադարձ, միաժամանակյա, համաչափ։ Մենք այդպես էինք խոսում։ Բայց երբ դու միակողմանի զիջումների ես գնում եւ շարունակաբար ես գնում միակողմանի զիջումների, դա վերջանում է ինքնասպանությամբ։ Եւ մենք գրեթե այդ վիճակի մեջ ենք։ Գուցե գրեթե սատկել ենք, գուցե մեռել ենք, մենք մեզ սպանել ենք, մենք մեր իրավունքների տերը չենք։ Եթե տերը չենք, ուրեմն կենդանի չենք։ Պարոն Մարգարյան, գիտենք, որ որքան քաղաքացին, Հայաստանի հանրությունը դժգոհում է այսօրվա իշխանություններից, նույնչափ էլ դժգոհություններ կան ընդդիմությունից, ասում են, որևէ միայն հայտարարություններ են անում, այսպես ճառեր են կարդում, բայց որևէ հստակ օրակարգ թե ելքեր չեն առաջարկում։ Բնական է, որտեվ այս ժողովուրդը ընդդիմությունից պահանջում է, որ այս իշխանության հեռացնի։ Քանի չի հեռացրել, դժգոհ կլինի։ Բա ինչպես պետք է լինի։ Այսինքն դա բնական բան է։ Մեզնից ակնկալվածը մենք չենք կարողանում անենք։ Եվ բնականաբար Ո՞րն է պատճառը, վերլուծել եք, ո՞րն է պատճառը, որ մինչ օրս չի հաջողվում։ Այսքան շարժումներ ձևավորվեցին, Ոչ ոք չունի նման հնարք, նման ձև, որ 1, 2, 3 քայլ եւ ինչ որ մի ծրագիր հաջողվի։ Այսօր չլինի, վաղը կլինի, վաղը չլինի։ Պատերազմից 5 տարի անցել, ինչքան շարժումներ ձևավորվեցին նույն պահանջով իշխանության հեռացման, բոլորը հերթով տապալվեցին ձախով։ Շարժում ունեցավ վերջապես իր արդյունքը, ձեռք բերեց ինչ որ մի արդյունք, ինչ որ մի բան հետաձգեց, ինչ որ մի բան խանգարեց։ Այդպես չէր, որ անարդյունք էր։ Վերջնական արդյունքը չի գրանցվել, կգրանցվի, ես ձեզ վստահեցնում եմ։ Մի գեղեցիկ առավոտ կարթնանաք եւ կտեսնեք, որ գրանցված է։ Պարոն Մարգարյան, Դաշնակցությունը նախագիծ է առաջ քաշել ցեղասպանության ժխտումը, քրեականացումը ավելի խստացնելու։ Այսինքն գործող օրենք կա արդեն, պատիժ սահմանվում է։ Դուք ի՞նչն եք ուզում ավելի խիստ լինի, ի՞նչն է ձեր առանձնության Ճիշտ ասած, ես խորհրդարանական բանից մի քիչ հեռու եմ։ Ավելի լավ է դուք հարցը տաք խորհրդարանի պատգամավորներին, որ կարողանան ավելի ստույգ պատասխանել։ Բայց ես հասկանում եմ, որ ժխտումը քրեականացնելու խստացումը հետևանք է այն բանի, որ ինչ որ բաներ են մտնում, այսպես ալիքներ են մտնում, որ ոչ թե ժխտում են, այլ կասկածի տակ են առնում ցեղասպանությունը կամ քննության, սա թուլացնում է մեր ընդհանուր դիրքորոշումը, պայքարը։ Հարցը կարծեմ դրան է։